Բարև ձեզ, կասեք այսօր այստեղ ինչ նպատակով եք եկել։ Չգիտեմ, ես տղեկին հարցրա։ Դուք ինչու եք այստեղ։ Ես եկել եմ եկեղեցին գնամ, մարդ եմ սպասում, եկալ եմ գնամ։ Ուղղակի եկել եք այսօր աղոթելու, Հա։ մարդու ինչ-որ հանդիպելու, այլ նպատակով չեք այստեղ։ Հա։ Իսկ տեղյակ եք, որ օրինակ այսօր Փաշինյանի ձեռքը սեղմած 10 սրբազանները գալու են Մայրաթոռ։ Փ։ Տեղյակ եք, որ Փաշինյանն ասում էր, որ այսօր պետք է վեհափառը լքի վեհարանը։ Չէ, մեկը Ինչպես եք վերաբերում այդ։ Իսկ ինչ եք կարծում, եկեղեցու դեմ տարվող այս արշավը արդարացված է, որպես քրիստոնյա դուք ոնց Հա, ոչ չի արդարացված։ Ինչ առումով է արդարացված, ինչ Ամեն ինչով, ամեն ինչով։ Վեհափառը ինչով է արժանացել, հա, այս վերաբերմունքին, որ ձեզ համար Փաշինյանի քայլերը արդարացված են։ Հա, դե ես ինչ ասեմ, գնացեք ժողովուրդ։ Դուք չի ժողովուրդ չեք, ժողովրդի մասնիկ չեք։ Իսկ որտեղից եք դուք։ Ես ստեղ չեմ, ես ուրիշ տեղից եմ եկալ։ Ինչու եք եկել։ Ձեզ ասել են, որ գաք, պետք է գալ։ Չէ, ինձ ով պիտի ասի, ես ինքս եմ եկել։ Ասում եք ինչի եք եկել, բա։ Հա։ Մոռացաք, հա, սկզբում ինչ էիք ասել, թե եք եկել։ Այսինքն այստեղից չեք, ուղղակի եկել եք Հա։ այսօր այստեղ, քանի որ Փաշինյանի ասածները ճիշտ եք համարում։ Ոնց ճիշտ։ Ավտոբուսով եք եկել։ Չէ, Բա։ ես իմ ավտոյով եմ։ Ձեր մեքենայով եք եկել։ Հասկացա, շնորհակալ եմ շատ։